sú meké. A? Dech. Kakao bert. Ha, čište. Uramen es or engerner. Mayıs'ı 30'na. Ես ու մոնդը որոշեցին գանք Արագած. Հեսա Արագածի վիճակը պատկերացրեք. Լրիվ ձուն, լճից սկսած սաղ ձունը. Լճի ճանապարհը հազիվ բացել են, որ մեքենայով եկել ենք մոտեցել ենք. Հիմա մենք գտնվում ենք Արագածի հարավային գագաթում. Ստեղ բոլորդ գիտեք, որ մի հատ 2 մետրանոց խաչա դրած. Հիմա պատկերացրեք ձունը ինչքան բարձր է, որ այդ խաչի գլուխը մենք հիմա տեսնում ենք. Հիմա մոնդը կփորձի բացի։ Այս խաչի վերևի տրուբենա։ Փաստորեն։ Այս էլ խաչը։ Այս էլ խաչը։ Հələ մի քիչ բացենք, տեսնանք այդ խաչը ինչքան է խորը։ 2 մետրանոց խաչը, էլի հիմա մենք փաստորեն 2-ից ավել Գագաթից է վերև ենք, հա։ Ահա, խաչը։ Այս էլ Հյուսիսային գագաթը։ Դե շատ չենք ուզում մոտենանք կարնիզին, որովհետև արդեն ստեղ կախված ձներ կան, հենա կողքից երևում է։ Այս արևմտյան գագաթն է։ Այս Հյուսիսայինն է։ Դե արևմտյան արևելյանն էլ Մարախուղը չի երևում, այն էլ մնացած պեյզաժն է լճի կողմ, լիճը իհարկե սառույցի մեջ է, մարդիկ էլ գալիս են։ 10 հոգանոց խումբ է գալի մեր հետևից, չգիտենք ովքեր են։ Այսենց։ Նորից նկարենք խաչը։ Զգուշ մոտենում ենք եզրին, որովհետև տակը արդեն փուճ է լինելու։ Ստեղից առաջ էսա մոնդը գիծը գծեց, վսյո, ստեղից առաջ չի կարելի գնալ, որ են մեր ընկերների օրը չեն գնենք, որոնք ստեղից պալյոտ նադգնիզդոմ կուկուշկի արեցին մի քանի տարի առաջ, բարեբախտաբար սաղ մնացին։ Ես խառնարանն է, ես էլ Հյուսիսային գագաթն է, մեր Հայաստանի պարծանքն է, մեր ամենաբարձր կետն է, հույս ունենք ես տարի նվաճենք մի քանի անգամ։ Ստեղ քարեր կան պատը սպառվելու համար, քամուց։ Ստեղ տրիգապունկտ կա։ Ո՞ր է տրիգապունկտը, երևի։ Հա, տրիգապունկտը չկա հիմա, քարերը չկան։ Սենց մի հատ վիճակ է, էլի։ 14-ից 10 րոպե։ Վերջացավ։ Դե հիմա մի հատ բերերի վանենք, տեսա ձայնագրությունը կանգնացնենք ու զբաղվենք ուրեմն ուտելու հարցերով։